հանուրհոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Ողջույն ցեզ, սիրելի ընտերցո ունգնդիր։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս իր ուսուցմունքներուն մեծ մասը սիրո մասին են։ Առանց սիրո երկինք գոյություն չունի, և սա մեծագույն պատվիրանն է։ Այսօրվան ավետարանի նախորդ համարներուն մեջ նաև Տերը գուսուցան է մեզի չտադել, սակայն այս համարը, որում մասին պիտի խոսինք, գարձեք դե գհագասե սիրո ուսուցումներուն և պատվիրաններուն։ Սիրո պատվիրանի հետ զուգահեր մեր Տերը գուսուցան է մեզի նաև իմաստություն։ Սերը բարդի իմաստության հետ միասին ընտանա, և ահա իմաստության մեկ օրինակը։ Սուրբ Պանը շուներուն միդակ, և ձեր մարգարիտները խոզերուն արջև միցկեք, որբեսի ոտքերուն դակ չգողքրդեն զանոնք ու թարնան ձեզ պատարեն։ Մատթեոս 7-րդ գլուխ։ Նախ ծանոթանանք, թե ովքեր են շուները։ Մեր տիրոջ ժամանակաշրջանին գոչվեին սատանայաբաշտները, հետանոսները ու գրաբաշտները շուներ։ Եվ ըստ երևույթին այս խոսքի ոճը ծանոթ էր հրեաներու մոտ, և այս արդահայտությունը նաև գտնենք մեր տիրոջ խոսքերու մեջ ուղված կանանացի գնոջ, երբ անորսավ հացը շուներուն արջև չեն նետեր, և կանանացի գինը հասկցավ և չվիրավորվեցավ այդ խոսքեն, այլ պատասխանեց ասելով, թե շուներն ալ իրենց դերերու սեղանին բշրունքներ են գիշտանան։ Դերը քնահադեց գնոջ ունեցած մեծ հավատքն ու խոնարհությունը։ Ինչպես հասկնանք այս խոսքերը։ Սուրբ Պանը շուներուն միդակ, այսինքն մեգումը չդա սպամը, որ բիդի չգիտնա կամ չգարենա քնահադել, մարավանդ եթե այդ պանը թանկ ու արժեքավոր էլ։ Այս կետը շատ կարևոր է իմանալ մեր հավատացյալներուն համար, որոնք ոչ մեկ արիտ չեն փախցներ ավետարանելու և կամ քարոզելու Քրիստոսի ու անոր բերած բրգագործական ծրագրի մասին։ Պիտի որ զգուշ լինենք, սիրելիներ, և իմանանք իմաստությամբ ընդրել հարմար վայրը, ժամանակը և անցերը, որոնց առջև գրնանք բանալ մեր սիրո սեղանը, և որոնք պիտի գարենան արժևորել սեղանի վրա դրված սրբությունները և ճաշակեն զանոնք։ Հագարակ բարակային, անհարմար բահին ու ժամանակին և անհարմար անցանց հրամցնել մեր սրբությունները, առոնք պիտի չարժևորեն զանոնք, և փոխանակ օրհնություն ըլալու իրենց գրնա անեցքի վերածվիլ, և սկսին ծաղրնել ու հայհոյել մեր սրբությունները։ Խոզերը գխորհրդանշեին այն ժամանակ հետանոսներուն մեղքերը, որոնք օրենքին հագարակ էին։ Մեր Տերը Քրիստոս այս երկու համարներուն մեջ և գարչ բացատրությամբ նկատի ունի հետևյալը։ Փորձե ընդրել այն մարդը կամ մարդիկը, որոնց պիտի հրամցնես հարմար բաները։ Դա աշխարհային իմաստով է նույնը նաև, ու մասնավորապես ու առավել ևս հոգևոր իմաստով։ Ինչպես ասի, գան գարկմը հավատացյալներ, որոնք տիրոջ մասին գուզեն քարոզել ոևէ մեկուն, առանց իմաստության, և հետևաբար փոխանակ հոգի մշահելու անարքան կբերեն տիրոջ սուրբ անունին, ինչու՞,
քանի որ սրբությունները նետեց շուներուն ու խոզերուն արչև։ Եվ այստեղ մեկը գրնա կարևոր հարց մտալ. Չէ՞ որ մեր դերը նախորդ համարներում մեջ կսե մի տադեք։ Հապա ինչպես հասկնալ այս համարը։ Մեծ տարբերություն կա, սիրելիներ, տադելու և զանազանելու միջև։ Մարդիկ չտադելով երբեք չի նշանակեր, որ դու սխալը չես նկատեր։ Դու սխալները գտեսնես, սակայն չես տադեր։ Ինչպես? Սուրբ Գիրքը գսե Եսայա մարգարեության 5-րդ գլխում մեջ. «Վայ առոնց, որոնք չարին բարի գսեն ու բարիին չար, որոնք խավարը լույսի դեղ ու լույսը խավարի դեղ գտնեն, որոնք տարնը քաղցրի դեղ ու քաղցրը տարնի դեղ գտնեն»։ Ճշմարտությունները պետք չէ հագապոխել, սուդը սուդ է, սակայն այսինչին կամ այնինչին մի տադեր սդախոսության համար, այլ սերետ մղված գրնաս կտալ անոց համար, քանի որ գրնա մեկը անոր սորվեցուցակ չլա ճշմարտությունը։ Բարդիս ներսիտիտ բաճարապանություններ գտնել զինք արդարացնելու սդախոսին և աղոթել անոր համար, որ ճշմարտությունը ճանչնա ու փրկվի, քաչապարկ կիդակցելով, որ դա սուտ է, պիտի չվգայես, որ ճշմարտություն է։ Շատ մարդիկ կան, որոնց պիտի որ գարենանք իրենց իրավիճակը և հոգեվիճակը իմանալով, պիտի գարենանք զադորոշել զանոնք որևէ քարոշչություն չնելու առոց։ Անոնք միայն մեկ լուծում կունենան՝ հանցնել Աստուծո ցերկերուն և աղոթել առոց համար։ Ի վերջո, այսպիսիներուն դունդ իսկ առնելու իրավունք չունիս, քանի գրնան փոխանակ առոց օգտակար դառնալու, գրնան անոնք վնաս հասցնել ընտանիքիդ ու զավակներուդ։ Լավ, սա սիրո հագարակը չէ, գրնա մեկը հարցնել։ Ոչ, սիրելիներ, սա սերն է շաղախված քիչմը իմաստությամբ։ Սուրբ Հովհաննես Առաքյալը գպատվիրեն նույնիսկ այսպիսիներում բարևիսկ չդալ, նայած վիճակի և գնահատականի։ Աղոթենք միասին։ Դեր, ինչ խոր ու անքնելի են կուբատ վիրաններդ, որոնց խորքերը ու ձալքերը մտնելով է միայն, որ գրնանք կուբատ վիրաններուդ ամպողջությունի իմանալ։ Դեր, ինչ կայն երկայնամիտ ես անհավատներու ու շնացողներու, որոնք կուպարկդ ու սրբություններդ իմանալով հանդերց, կցանգան, գոդարանան և կթավաջանեն քեզ աշխարի ցանգություններուն ու հաջույքներուն միանալով։ Այսօրվան սուրբ խոսքերուդ մեջ փորձեցի քննել ինքզինքս դեր, միևնույն ժամանակ վախնալով, որ այդ եզրակացության կամ դե ես ալ այդ շուներեն ու խոզերեն մեկը լամ, որը անարժանապար և բախտի բերմամբ ձնած եմ քրիստոնյա ընտանիքի մեջ ու քեզի որդեգիր դարձած սուրբ մկրտությամբ, սակայն քորձերով ու գյանքով անպիտան։ Քթած և մարդասեր Աստված, քթա ինձպես անարժանին և թույլ դուր ինչպես քարանացի գնոջ, ու սուրբ սեղանետ ինգած բշրունքներեն օգտվելով, հոգևոր սովս կհացնեմ,
եւ քեզ ճանչնամ որպես ճշմարիտ ճանապարհը դեպի հավիտենական գիակը։